Անցնող շաբաթվա մարզային անցուդարձով եթերում լոռու մարզպետարանի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետարանի ժամհաղորդումն է, ես Անի Շահբազյանն եմ, բարև ձեզ։ Մինչ հաղորդման հիմնական թեմաներին անցնել է նախամարոտ։ Առողջապահական նոր հաստատություն Լեռնապատում նախարարն ու մարզպետը գնահատում են կատարված աշխատանքները, իսկ Վանաձորի մանկատան երեխաներն էլ գոհ են ուշադրությունից, լոռու մարզպետը հյուր է մանկատանը։ Կրկին ու կրկին սեփական եկամուտների հավաքագրման մասին թերացող համայնքների ցուցակը։ Համահայկական ամառային մարզական խաղերի ջահը հասավ Վանաձոր։ Շուտով Վանաձոր կգան նաև աշխարհասփյուր հայության երիտասարդ ներկայացուցիչները, իսկ լոռեցի երեխաներն արդեն մեկնեցին հանքավան։ Կարկտահարությունների գորդյան հանգույցը ինչպես հանգուցալուծել, կամ որտեղ է մակեդոնացու սուրը։ Կողեսը օրինակելի գյուղատնտեսական ագարակ 100% հողերի մշակությամբ։ Եղդանում բնակչության թիվն ավելանում է, նոր բնակիչներ ու կայուն եկամտի Եղդանյան բանաձևը։ Լեջանի անասնապահական կոոպերատիվի տխուր ոդիսականը, նոր ներկայացում Աբելյանի անվան պետական թատրոնում։ Հունիսի 19-ին աշխատանքային այցով լոռի է ժամանել առողջապահության նախարար Արմեն Մուրադյանը։ Լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանի մարզպետարանի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետի ուղեկցությամբ նախարարը ներկայ է եղել Լեռնապատի առողջապահական առաջնային կենտրոնի նորամուտին։ 1988 թվականի երկրաշարժից հետո Լեռնապատ համայնքում բուժօգնության ծառայություններ մատուցվում են անմիջապես հողի վրա տեղադրված իտալական վագոն տնակում։ Տնակի մի մասը չէր օգտագործվում քայքայված հատակի ու տանիքի կաթոցների պատճառով։ Նոր շենքի շինաշխատանքների մեկնարկը նախորդ տարվա ապրիլին տրվեց։ Այսօր արդեն 1955 բնակչության սպասարկող ամբուլատորիայի նոր մասնաշենքի բացմանը ներկա է նաև Հայաստանի առողջապահության ոլորտի գլխավոր պատասխանատուն։ Վերջինս մարզի ղեկավարի ուղեկցությամբ շրջեց կենտրոնում, ծանոթացավ պայմաններին ու հնարավորություններին։ Համայնքն ընդգրկվել է Հայաստանի առողջապահական համակարգի արդիականացում ծրագրի երկրորդ վարկային ծրագրում։ 2006 թվականին Լեռնապատի առողջապահական կենտրոնը հագեցվել է առողջության առաջնային պահպանման ծառայության մատուցման համար նախատեսված անհրաժեշտ բժշկական սարքավորումներով, կահույքով ու պարագաներով։ Այսօր նաև մենք կարողացել ենք որոշ քանակությամբ հումանիտար դեղորայքի պաշարապահովել և ծանոթանալ այն ծրագրերին, որը կառավարության կողմից երաշխավորված է, մասնավորապես ստուգայցերի ծրագրին, սկրինինգային ծրագրերին, որոնք հաջողությամբ, ինչպես թվերն են վկայում, գյուղում ընթանում են, նաև պատվաստումների ծրագիրը, որը ապահովել է շուրջ 90%-ից ավել ծածկույթ գյուղում։ 2015 թվականի ընթացքում ամբուլատորիան համալրվել է նաև նոր կահույքով։ Համայնքում Հայաստանի Հանրապետության կառավարության և համաշխարհային բանկի կողմից ներդրվել է շուրջ 51 միլիոն դրամ, որից 4.3 միլիոն դրամ բժշկական սարքավորումների, կահույքի և բժշկական պարագաների ուղղությամբ, մնացյալը շինարարությանն է տրամադրվել։ Նշենք, որ ամբուլատորիայի կառուցումը հնարավոր է դարձել 2013-14 թվականների խնայողությունների հաշվին։ Այս տարի ևս խնայողություններ եղել են, հաջորդ նոր ամբուլատորիան ուռուտում է լինելու։ Լուրջ ուշադրություն ենք դարձնում մեր գյուղական համայնքներում գտնվող ամբուլատորիաներին և ինչպես տեսնում եք, նման շենքում բնականաբար մատուցվող ծառայությունների որակը և մակարդակը ավելի բարձր կլինի և ամիսների ընթացքում միանգամից մեր գյուղական համայնքների բնակիչները իրենց վրա կզգան փոփոխությունները։ Կարևորը նաև, որ այս տարի մենք ունենք Լեռնապատից բացի ուռուտում նմանատիպ ամբուլատորիայի կառուցում և մինչև տարեվերջ ինձ թվում է մենք ուռուտի ամբուլատորիան նույնպես կբացենք։ Լոռու մարզպետի և մարզպետանի առողջապահության և քաղաքաշինության վարչության պետերի ուղեկցությամբ առողջապահության նախարարը եղավ նաև Վանաձորի բժշկական համալիրի շինհրապարակում։ Այստեղ ներկադրությամբ անց են կացվում շենքի հիմնակմախքի կառուցման աշխատանքները, որոնք նախատեսվում են ավարտին հասցնել սեպտեմբերի վերջին։ Նախատեսված այս տարին 1.5 միլիարդ դրամի շինմոնտաժային աշխատանքներ, որոնք պետք է կատարվեն մինչև տարավերջ։ Նախարարը ծանոթացավ աշխատանքային ընթացքին, շրջելով մասնաշենքով։ Սպասելիքները մեծ են նոր բժշկական կենտրոնից, այն նոր հնարավորություններ են ձեռելու, իր խոսքում նշեց առողջապահության գլխավոր պատասխանատուն։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մարզպետարանի ժամ։ Երեխաների պաշտպանության միամսյակի շրջանակներում հունիսի 17-ին լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանը մարզպետարանի աշխատակազմի ընտանիքի, կանանց և երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի պետ Նարեկ Սարգսյանի ուղեկցությամբ այցելեց Վանաձորի մանկատուն։ Տրակրեդոկով ազնային գործակալություն աջակցությամբ լոռու մարզպետարանի և Ֆորտունա լոռու մարզային հեռուստաընկերության ավանդույթի համաձայն Վանաձորի մանկատանը կազմակերպեց միջոցառում նվիրված երեխաների պաշտպանության օրվան և ընթացիկ միամսյակին։ Այս անգամ օրը տոն դարձնելու գործին միացել էին նաև Ստեփանավանի, Սպիտակի և Մեծ Բառնիի համայնքապետերը։ Գործակալության գործընկերներից մեկն օրինակ խոստացավ զննել բոլոր երեխաների ատամներ և անհրաժեշտության դեպքում նաև բուժել։ Հյուրերի թվում էր նաև լոռու մարզպետը մարզպետարանի կանանց և երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի պետի հետ։ Մարզի ղեկավարը նշեց, որ մանկատուն
մանկատունայց ավանդական է եւ ինքն ամեն տարի մանկատուն այցելում է հունիսի 1-ին։ Այս տարի ավանդույթը փոխվել է մարզի ղեկավարը, կառույցի ներկայացուցիչները փոքրիկներին սկսել են շնորհավորել մարզի հեռավոր անկյուններից։ Հունիսի 1-ին այցելելով Տաշիրի եւ Ստեփանավանի տարածաշրջաններ։ Մանկատան Արթուրն Ալբանդյանը հիշեցրեց, որ սաների բոլոր խնդիրները ուշադրության կենտրոնում են մշտապես, որպեսզի նրանց մանկությունն անցնի անհոգ։ Մարզի ղեկավարը դատարկաձեռն չէր, բոլոր երեխաների համար նվերներ էին պատրաստվել, բացի դա օրը իսկական տոնդարձրին նաեւ հեքիաթի հերոսները։ Օրվանակնկալներից մեկն էլ այն էր, որ երեխաներին այցելեց վերջիններիս ելի հեռուստասերիալի գլխավոր դերակատարներից մեկը՝ Հայկ Չումոյանը։ Հայկ Չումոյանի այս մանկատուն բարբերական բնույթ է կրում, վերջինս բոլոր երեխաներին անուններով գիտի։ Քան որ երեխաները ինքնին արդեն մաքրության ու բարության ու պարզության խորհրդանիշ են, եւ քանի որ գործը հենց իրանք են պատճառը այս ամբողջ գործի, ես լավ գործի, ինքնին արդեն գործն էլ դառնում է պոզիտիվ, բավականին դրական լիցքերով լիցքավորված։ Նարեկ Սարգսյանը եւ շնորհավորեց փոքրիկներին երեխաների պաշտպանության միամսյակի կապակցությամբ, նշելով, որ երեխաների պաշտպանության օրը ամեն օր, եւ Մարսետանի համապատասխան բաժինն ամեն ինչ անում է, որ բոլոր կառույցների երեխաները լինեն պաշտպանված եւ ուշադրության կենտրոնում։ Անետ Կապետյան, Տիգրան Բարսեղյան, Մարսպետանի ժամ։ Համահայկական մարզախաղերի ջահը անցնող շաբաթ հասավ մարզկենտրոն Վանաձոր։ Հիշեցնենք, որ այս տարի առաջին անգամ մարզական խաղերի աշխարհագրությունը ընդլայնվել է, ընդգրկելով Գյումրի, Վանաձոր, Արտաշատ եւ այլ քաղաքներ։ Լոռու մարզում 6-րդ խաղերի ջահը դիմավորեցին մեծ տոնակատարությամբ։ Հայ առաքելական եկեղեցու գուգարած թեմի Վարդանանց հետնորդներ փողային նվագախմբի երաժշտության քայլերքի հնչյունների ներքո ջահն ընդունեց Վանաձորի ծանրամարտիկ աշխարհի հնգակի չեմպիոն, աշխարհի եռակի գավաթակիր ԽՍՀՄ սպորտի վաստակավոր վարպետ Հայաստանի Հանրապետության վաստակավոր մարզիչ Գագիկ Ղազարյանը։ Ապա հայկի հրապարակում հնչեց Հայաստանի Հանրապետության հիմնը։ Հավաքված բազմության առջև ելույթ ունեցան Լոռու մարզ պետը, Վանաձորի քաղաքապետը։ Ելույթ ունեցողները կարևորում են այն հանգամանքը, որ համահայկական խաղերը մարզական միջոցառումից զատ ունեն շատ ավելի կարևոր խորհուրդ, միավորում են հայ ժողովրդի բոլոր հատվածները, ցուցանում նրա միասնությունը։ Վանաձորի մարզապալատում նախատեսված են անցկացնել համահայկական խաղերի ձեռքի գնդակի առաջնությունները։ Իսկ ընդհանրապես, ինչպես նախորդ, այնպես էլ այս խաղերին Լոռու մարզը ակտիվորեն մասնակցություն կունենա առաջնությանը։ Միայն Վանաձորը համահայկական խաղերի 17 մարզաձևերի մրցումներից կմասնակցի 8-ին՝ ատլետիկա, բասկամարտ, շախմատ, ֆուտզալ, բադմինտոն, սեղանի թենիս, լող և հանդբոլ։ Ընդհանուր առմամբ մրցավայր կմեկնեն 63 մարզիկներ, 14 մարզիչներ և պատվիրակության 4 անդամներ։ Տոնական հանդիսույթի ավարտին ելույթ ունեցավ Հորովել երկիպարի համույթը, իսկ հանդիսույթի ավարտին ջահը Վանաձորից ուղևորվեց դեպի հարևան Արագածոտնի մարզ։ Շարունակում ենք թողարկումը։ Գուգարքի և Սպիտակի տարածաշրջանների համայնքների ղեկավարները Մարսպետանի պատասխանատու աշխատակիցների մասնակցությամբ աշխատանքային խորհրդակցության մասնակցեցին Լոռու մարզպետարանում և Սպիտակի քաղաքապետարանում։ Ծրահավաքների կազմակերպման, համայնքներում գրանցամատյանների կազմման և վարման աշխատանքներ նորակարգում առաջինն էին։ Լոռու մարզպետարանի զորահավաքային նախապատրաստության բաժնի պետ Սպարտակ Ղուբաթյանը նշեց, որ կցագրման գրանցամատյանների վարման աշխատանքները մարզի համայնքներում կատարվում են որոշակի թերացումներով, ինչն էլ իր հերթին լուրջ խնդիրներ է առաջացնում զորահավաքների ժամանակ։ Զորահավաքների ժամանակ որևէ պատճառաբանություն չի ընդունվելու կցագրված անձանց չներկանալու դեպքում էլ պատասխանատվություն են կրելու համայնքների ղեկավարները։ Իր խոսքում նշեց փոխմարզպետ Վանիկ Սատրյանը, հորդորելով առավել հետևողական լինել եւ ավելի լուրջ ուշադրություն դարձնել կցագրման աշխատանքներին։ Բոլոր հարցերի շուրջ քննարկվեց պատասխաններով, ոչ մի հարց չմնաց անպատասխան, եւ նաեւ համանքապետերին որոշ հայտարարություններ եւ հանձնարարություններ տրվեց, որոնք կկատարվեն ժամանակին։ Հասարակական եւ միջազգային տարբեր կազմակերպությունների կողմից մարզի համայնքներում իրականացվում են տարաբնույթ ծրագրեր։ Մարզի ղեկավարի հստակ պահանջն է ցանկացած ծրագրի վերաբերյալ տեղեկատվություն ներկայացնել Լոռու մարզպետարան։ Փոխմարզպետ Ասատրյանը համայնքների ղեկավարներին փոխանցեց մարզպետի պահանջը, նշելով, որ համայնքներն իրազեկվել են շրջաբերականների միջոցով։ Մինչդեռ հարցմանը պատասխանել են համայնքների միայն 40-ից 50%-ը։ Տեղական ինքնակառավարման եւ հանրապետական գործադիր մարմնի հարցերով վարչության պետ Դավիթ Մանուչարյանն առաջարկեց կարճամկետներում ուղարկել պահանջված տեղեկատվությունը, խստորեն հետևելով փաստաթղթաշրջանառությանը։ Հետևողականություն պետք է կիրառել նաև կայքերի վարման գործընթացում, դարձյալ հիշեցրեց Մանուչարյանը։ Համայնքի ղեկավարներին նաև կան քարտուղարներ, դուրսադրություն են ծրվել շրջաբերականների հետ կապված։ Վերջնաժամկետներ կա, բաներն են, պատասխանեք շրջաբերականներին, կա թե չկա, այդքան բան, ուրիշ բան չի պահանջվում։
Հրակարգային հարցերից էր նաև պետական աջակցությամբ գյուղատնտեսներին տրամադրված ազոտական պարտանյութերի գումարների հավաքագրման խնդիրը։ Օրինակ, Արչուտ համայնքը շուրջ 1.440.000 դրամի պարտք է կուտակել։ Փոխմարզպետ Ասատրյանը վերանայելու հանձնարարական տվեց։ Վերանայել և սահմանված ժամկետում շտկել է պետք նաև սեփական եկամուտների հավաքագրման գործընթացում արկաբաց թողումները։ Մարզպետանի ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետ Հրաչ Պապոյանի ներկայացմամբ պլանային ցուցանիշների կատարողականը դարձյալ չի գոհացնում։ Խնդիր է հատկապես հողի հարկի գծով։ Ժամկետներում 100% ցուցանիշը պետք ապահովել, լրացնելով նաև նախորդ ամիսների բաց թողումները։ Վանաձոր համայնքում լուրջ խնդիր կա հողի հարկի հետ կապված, որովհետև կատարվականը կազմել է 65.1%, պլանավորված 15.705.000 դրամի դիմաց հավաքագրվել է 10.220.000 դրամ, սակայն նախորդ տարվա նույն ժամանակակցի համար մոտավորապես 700.000 դրամով ավել է։ Օրակարգային նույն հարցերով փոխմարզպետ Վանիկ Ասատրյանը խորհրդակցություն անցկացրեց նաև Սպիտակի քաղաքապետարանում տարածաշրջանի համայնքների ղեկավարների մասնակցությամբ։ Այստեղ էլ տրվեցին հանձնարարականներ բաստողումները վերանայելու սեփական եկամուտների հավաքագրմանը լուրջ ուշադրություն դարձնելու ուղղությամբ։ Հարտակնան խորհրդակցություններ առաջիկա օրերին կլինեն նաև մարզի այլ համայնքներում։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մարզպետանի ժամ։ Մարզի ղեկավարի հանձնարարականով արտագնախորհրդակցություն Ստեփան Ավանի տարածաշրջանում էլ անցկացրեց փոխմարզպետ Տիգրան Բադոյանը։ Տիգրան Բադոյանը հանդիպեց համայնքապետերի աշխատակազմերին, համայնքի ղեկավարներին, բնակիչներին, խոսվեցին ինչպես ընթացիկ խնդիրներից, այնպես էլ օրակարգային հարցերին անդրադարձան։ Լեջան, Ուրուտ, Բովաձոր, Սվերդլով համայնքներում խնդիրները տարբեր էին։ Դրանք բոլորը կքննարկվեն մարզի ղեկավարի հետ և հնարավոր լուծումներ կտրվեն։ Լուծումներ գտնել և լրացնել բաստողումները, հատկապես սեփական եկամուտների հավաքագրման գործընթացում խիստ կարևոր է։ Դա բխում է առաջին հերթին համայնքների բնակիչների շահերից։ Սեփական եկամուտների պատշաճ հավաքագրման գործընթացի դեպքում հնարավոր մեծ կամ փոքր հարցերին լուծումներ գտնել, նշեց Բադոյանը։ Սեփական եկամուտների հավաքագրման հարցում թերացումներ չպետք է լինեն, կարճ ժամանակում դրանք շտկել են պետք, ավելացրեց փոխմարզպետը։ Ասեմ, որ սեփական եկամուտների հավաքագրման գործընթացը դեռևս մեզ չի գոհացնում, որովհետև 100%-ով կատարելու ուրեմն ցանկությունը դեռ չի իրականացում, և մենք ամեն ինչ անում ենք, ամեն խնդիր քննարկում ենք, որպեսզի հավաքագրման գործընթացը մոտեցնենք 100%-անոց ուրեմն ցուցանիշին։ Եթերում Մարզպետանի ժամն է։ Ամեն տարի մեր երկրի կառավարության ֆինանսական հատկացումներով իրականացվում է դպրոցականների ամառային հանգստի կազմակերպման ծրագիր Հանք Հավանի Լուսաբաց, Հասմիկ, Արագած, Հեքիաթային Կիրճ և Ծաղկաձորի Աղբյուր ճամբարներում։ Վարչապետի որոշմամբ ծրագրի շահառուներ են սահմանվել Երևանի և բոլոր մարզերի զոհված, հաշմանդամ դարձած ծառայողների, ծնողազուրկ ու սակավ ապահովված բազմազավակ ընտանիքների 7-ից 13 տարեկան երեխաները։ Անցած շաբաթ Վանաձորից Հանք Հավան է մեկնել ճամբարականների առաջին հերթափոխը։ Հայկի հրապարակում իրարանցում է Վանաձորից, Գուգարքի և Սպիտակի տարածաշրջաններից շուրջ 150 դպրոցականներ են հավաքվել, մեկնում են Հանք Հավանի Լուսաբաց ճամբար իրենց ամառային հանգիստն այնտեղ անցկացնելու։ Պետ բյուջեի միջոցներով իրականացվող դպրոցականների ամառային հանգստի կազմակերպում ամենամիածրագրով այս տարի ևս Հայաստանից, Արցախից և Ջավախքից ժամանած բազմաթիվ երեխաներ կծանոթանան միմյանց հետ, կընկերանան, կխաղան ու կուսանեն, միմյանց փոխանցելով նաև մարզային մշակութային յուրահատկությունները։ Հիմնականում գոհ են ճամբարից, ես դա ասում եմ վստահ լինելով, որովհետև ամեն անգամ ես տեսնում եմ, որ ցանկացողների, ճամբար գրացող ցանկացողների թիվը աճում է։ Պետական աջակցությամբ ճամբարում նրանք իրենց ամառային հանգիստը կանցկացնեն մինչև հուլիսի 8-ը։ Անահիտ Բարոյանի խոսքով դեռ հայտնի չէ, թե որքան երեխա կընդգրկվի մյուս երկու հերթափոխերում, բայց ըստ 10 տարիների փորձի հավանաբար 150 և ավելի կլինի։ Երեխաները ոգևորված են, վստահ են այս ժամանակահատվածում ոչ միայն լիարժեք հանգստանալու են, այլև նոր ընկերներ են ձեռք բերելու։ Ես առաջ անգամ եմ գնում ճամբար և շատ ուրախ եմ, որ գնում եմ ճամբար։ Այնտեղ ձեռբերեմ շատ ընկերներ։ Առաջ անգամ եք։ Այո, առաջ անգամ ենք ուարկում և շատ ուրախ ենք, երեխեքի տրամադրությունը շատ բարձր է, թորնիկից որ գնում է, և մենք էլ իրանց հետ ուրախ ենք։ Մինչև օգոստոսի առաջին տասնօրյակը մարզի մյուս տարածաշրջաններից Հանք Հավան կմեկնի երեխաների ևս երկու հերթափոխ։ Դեպի Հանք Հավան երեխաների տեղափոխման աջակցում է Լոռու դպրոց հիմնադրամը։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը և հաղորդման այս հատվածում համայնքային լուրերի ժամն է։
Կարկտահարությունների գորդյան հանգույցը ինչպես հանգուցալուծել կամ որտեղ է մակեդոնացու սուրը։ Կողեսը օրինակելի գյուղատնտեսական ագարակ 100% հողերի մշակությամբ։ Եղդանում բնակչության թիվն ավելանում է, նոր բնակիչներ ու կայուն եկամտի եղդանյան բանաձևը։ Լեջանի անասնապահական կոոպերատիվի տխուր ոդիսականը նոր ներկայացում Աբելյանի անվան պետական թատրոնում։ Մարզպետարանի ժամի անցած թողարկմանը պատմեցինք Թումանյանի տարածաշրջանում տեղացած կարկուտի հետևանքների մասին, այն մասին, որ ամբողջությամբ վնասվել են Ճոճկան գյուղի ցանքերն ու այգիները, մասամբ եւ 9 գյուղերի ցանքերը։ Հակակարկտային պաշտպանության թեմայով է մեր հաջորդ տեսանյութը։ Տարեկան հանրապետությունում կարկտահարությունների արդյունքում տարբեր աստիճանի վնասներ են կրում 150-ից 200 համայնքներ։ Վերջին տարիների սակայն հակակարկտային կայանների տեղադրմամբ մեղմվել են հասցվող վնասի չափերը։ Լոռու մարզում այժմ արկան 33 հակակարկտային կայաններ։ Լոռու, Շիրակի, Տավուշի, Մասամբ, նաև Արագածոտնի մարզերի կայանները սպասարկվում են դսեղի ռադիոլոկացիոն կայանի կողմից։ Ինչպես է պաշտպանվում դժվարությամբ ու քրտինքով աճեցված գյուղացու բերքը, Մերի Կոլոլյանն է տեղյակ։ Ստեփանավանի տարածաշրջանի Ագարակ համայնքում 4 հակակարկտային կայան է գործում, որոնցից 3-ը գյուղապետարանում ձեռք են բերել համայնքի միջոցներով։ Գյուղը համարվում է կարկտավտանգ կոտի եւ հակակարկտային կայանների տեղադրումը եղել է խիստ անհրաժեշտ։ Մեկ հակակարկտային կայանը ապահովում է 80 հեկտար տարածք։ Գինը բավականին թանկ է եղել մեր աղքատիկ բյուջեի միջոցներով ենք ձեռք բերել, յուրաքանչյուրը 4,350,000 դրամ։ Ներկայում Հայաստանի հակակարկտային կայանների մի մասը գործում է արտակարգ իրավիճակների նախարարության համակարգում, մյուսները համայնքների կամ մասնավոր սուբյեկտների կողմից, որոնք դուրս են ռադիոլոկացիոն համակարգերի տիրույթից եւ շահագործվում են տարերայինորեն։ Ագարակի կայանները շահագործվում են դսեղի ռադիոլոկացիոն կայանից, եւ ինչպես նշում է Ագարակի գյուղապետի տեղակալ Արսեն Ալիխանյանը, կայաններն իրենց գործնանում են, գյուղի տարածքը պաշտպանում կարկուտից։ Կարկտակայանների տեխնիկական հնարավորությունները հետեւյալն են։ Իրանք ոչ թե կարկուտն են հալեցնում կամ քշում ուրիշտեղ տեղափոխում, այլ ամպերն են, կարկտաբեր ամպերն են ծրում։ Ուրեմն անհրաժեշտություն առաջանում կարկուտից կես ժամ առաջ, որ կայանները սկսեն աշխատել։ Նման դեպքում արդյունավետությունը ահագին բարձր է լինում։ Իսկ եթե արդեն կարկուտը ձևավորված է, կարկտակայանների աշխատանքները արդյունավետությունը քիչանում է։ Հակակարկտային կայաններ տեղադրված են նաև Հարևան, Յաղդան, Կողեզ, Լեջան համայնքներում, դրանք տեղադրվել են պետական ծրագրերով։ Ագարակ համայնքի մի քանի տարվա բյուջեի տնտեսումները հակակարկտային կայանների ձեռքբերման ուղղելը գյուղապետի տեղակալը համարում է կարևոր աշխատանք ու հպարտանում, որ շատ գյուղապետարանների նման իրենք շռայլություններ չեն թույլ տվել ու կարողացել են նման կարևոր գործ կատարել։ Մենք ուրիշ համայնքների նման ծառայողական մեքենա չենք ձեռք բերել, շռայլություններ չեն կարել, բենզին չեն գնել։ Բոլոր փոքր այդ հարցերը լուծել ենք մեր սեփական մեքենաներով, մեր սեփական վառելիքով տնտեսված գումարների հաշվին կարողացել ենք ձեռք բերել։ Ընդհանուր առմամբ Հայաստանում տեղադրված հակակարկտային սարքավորումների արդյունավետությունը կազմում է միջին հաշվով 60-ից 70%, իսկ ավելի հզոր կարկտաբեր ամպերի դեպքում այն շատ ավելի ցածր է։ Կարկուտի գազը դուր են կրակում։ Եթե կարկուտ բերող է։ Ուզարապտո բզելսի, նստել նոր պաշարջերի տոպ ծախ։ Ու շատ չնեմ են, այնա հլի կարկուտի գալիս է դուր են կրակում։ Նախ կարկուտ գալը չեն կրակել։ Այ, կավուբեսներ կար, այն ժամանակ բերդի դզմը են հիվանդանոցի կշտին դնեմ էին, անդրեի տակինես նարյադը կրակը մեն մի բանը լմիր, հա։ Հոմա ես սատիս բաներ է սրանք հիչ։ Ագարակի այս բնակիչները տեղադրված կայանների աշխատանքից դժգոհ են, ասում են խորհրդային միության, ինչպես հակակարկտային կայաններն էին անփոխարինելի ու անհամեմատելի ներկայիս կայանների հետ, այնպես էլ գյուղտեխնիկան։ Կոմունիստների սարքած գութանովն են դեր վարը, լաթողես էս ներկայիս կոմունիստներ չեն ասում։ Սարքած մի հատ գութան բերենստի դնեն, որ այդ գութանով վարեն, նրանց հիննա, տրակտորոստին փողնա պետք է, քեզ լավ վարը չէ, վար չկա, այնա գալիսասյան է։
գեղեցիկ ստացվեր, դու զահրմանը ինչ է գեղեցիկ, կեսը անվարել ես, դուս ես գալի տարորավես, ինչ է գեղեցիկ ստացվեր, այդ ենցա։ Որքան էլ թե դժգոհ լինեն կայանների աշխատանքից այս գյուղացիները, փաստը որ ժամանակին արձագանքելու դեպքում կայաններն իրենց գործն անում են, ծրում են կարկտաբերանպերն ու կարկուտի փոխարեն տեղումները լինում են անձրևի տեսքով։ Կարկտավտանգ եղանակ օրեր առաջ եղել է Ագարակում, ինչն էլ կանխվել է կայաններից գրակոցների հաշվին։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Մարզպետարանի ժամ։ Յաղդան նախկին հունաբնակ գյուղը սկսվեց դատարկվել 1990-ական թվականներին, երբ խորհրդային միության փլուզումից հետո չափազանց հեշտացավ Հունաստանում կեցության կարգավիճակ ստանալը։ Գյուղն արդեն գրեթե դատարկվում էր, սակայն նախկին գյուղապետ Վաղամերիկ Վալենտինա Կարխանաջևան թերևս ամենաքիչն էր ցանկանում, որ գյուղն ավերակների վերածվի և կարծես թե գտավ ելքը։ Առաջինը կոլեկտիվ տնտեսություն հիմնելն էր, որը գյուղատնտեսության համար ամենավատ տարիներին անգամ կարողացել է կոլեկտիվի անդամներին և համագյուղացիներին ապահովել կայուն եկամուտներով, իսկ գյուղացիների համար թեկուս սեզոնային, սակայն մշտական աշխատանքով։ Որքան էլ այսօր խոսվում է գյուղերը դատարկվելու երիտասարդների գյուղում չմնալու մասին, այնուամենայնիվ Յաղդանի փորձը հուշում է, որ առանց արտադրական ձեռնարկությունների բացման էլ միայն հողերի խոշորացմամբ հնարավոր է նվազեցնել գյուղերից արտագաղթը, իսկ Յաղդանում ոչ միայն կարողացել են նվազեցնել, այլև դանդաղ փայտկայուն ավելացնել յուղի ծխերի ու բնակչության թիվը։ Այստեղ սա բացատրում են հետևյալ կերպ. կարկտահարության կամ այլ աղետների դեպքում, անհատ ֆերմերի ցանկը ոչնչանալու դեպքում, նա գրեթե սննկանում էր, չէր կարողանում մարել վարկերը, որպես արդյունք հաջորդ տարիներին դադարում էր մշակել հողը, զրկվելով եկամտից։ Կոլեկտիվ տնտեսության դեպքում այդպես չի լինում։ Մի վնասված դաշտի փոխարեն մյուս դաշտից եկամուտ է ապահովում, բացի այդ կոլեկտիվ տնտեսությունը հող չմշակող կամ աշխատանքից ազատ ձեռքերի մարդկանց կարիք ունի։ Օրական մինչև 5000 դրամ աշխատավարձով սկսած վաղ գարնանից մինչև ուշաշուն, յաղդանցիները անգամ հարևան գյուղերի բնակիչները աշխատում են կոլեկտիվ տնտեսությունում, սակայն եկամուտներ է ապահովում ողջ տարվա համար։ Բացի այդ, նախկին գյուղապետի սերը իր հայրենի գյուղի նկատմամբ հանգեցրեց նրան, որ բանակցելով արտերկիր տեղափոխված հույն համագյուղացիների հետ նրանց բնակարանները հանձնեց վերաբնակիչների, այսպես գյուղը ասես նոր կյանք առավ, բնակարանները չավերվեցին ինչպես այլուր, և գյուղում ավելանում են ծխերի ու բնակիչների թիվը։ Յաղդանյան անոմալիայի հետքերով գնացել է Մերի Կոլոլյանը։ Յաղդան գյուղում 212 առանձնատունկավորից բնակեցված է միայն 80-ը։ Վերջին տարիներին ժամանակավոր, իսկ շատերն էլ ընդմիշտ այստեղ բնակվելու են եկել Երևանից, Վանաձորից, Ստեփանավանից, հարևան գյուղերից ու նույնիսկ Վրաստանի Հանրապետությունից։ Այս կերպ 1 տարվա ընթացքում Յաղդանում հաստատվել է 8 ընտանիք։ Վերաբնակիչներն ապահովել են բնակարանով, մի քանիսը աշխատանքով Յաղդանի կոլեկտիվ տնտեսությունում, նաև դպրոցում։ Պատասխանատվությունը համայնքապետարանը վերցրեց իրենց վրա այդ էլեկտրոհաշվիչ և հատկացնում են հաշվիչներ, որ այդ բնակիչները բնակվեն։ Շնորհակալությունս և էլեկտրոցանցին, որ նման աջակցություն ցույց տվեն։ Անցյալ տարի գյուղի դպրոցն ուներ 26 աշակերտ, այս ուսումնական տարվա ավարտին 2-ով ավելի 28-ը, իսկ առաջիկա սեպտեմբերին դպրոցում սովորող երեխաների թիվը կդառնա 35։ Ես ուզում եմ ամեն գնով դպրոցը պահել, քանի որ բոլորս գիտենք, համայնքը այսօր դպրոցն է պահում, եթե մենք կորցնենք դպրոցը, կկորցնենք նաև համայնքը։ Թեպետ 90-ական թվականներին գյուղից տեղափոխված ընտանիքներից 1-2-ը վերադարձել են, սակայն հեռացածների մեծ մասն առայժմ վերադառնալու նպատակ չունի, և որպիսի անտերությունից չավերվեն, նրանք իրենց փակ առանձնատները բնակության համար սիրով տրամադրում են վերաբնակիչներին։ Վրաստանի Հանրապետության Մարնեուլի վարչական շրջանի Խոժոռնի գյուղից Թովմասյանների 7 հոգեանոց ընտանիքը Յաղդան տեղափոխվել է վերջերս։ Նրանց այստեղ սիրով են ընդունել, իսկ ընտանիքի զավակը նույնիսկ աշխատանք է գտել։ Շատ գոհ ենք։ Հա, շատ լավ ընդունեցին երեխեքն, այդ մեկն է դպրոց գնում, այն մեկն էլ հիմա կգա ստարի, կգնա դպրոց, շատ լավ, շատ գոհ ենք, թե դպրոցից, թե ընդունելությունից, ժողովրդի, լավ։ Թովմասյանները նաև անասնապահությամբ ու հողագործությամբ են զբաղվում, ինչը Խոժոռնիում անհնար էր սահմանային խնդիրների պատճառով։ Խոժոռնիում նրանք ունեցել են նաև կեցության հետ կապված խնդիրներ։ Դե դժվարությունը աշխատանք չենք ունացել, անասնապահություն չի եղել, շոգ հայելի արոտատեղեր չի եղել, ես իմ ստեղից թվում ավելի հարմար է։ Գյուղապետն ասում է, գուցե տարօրինակ հնչի, սակայն Հունաստանում բնակվող նախկին յաղդանեցիներից շատերը որոշ հարցերում աջակցում են գյուղ տեղափոխված նոր ընտանիքներին։ Վերջերս էլ օգնել են նորոգել գյուղի հունական եկեղեցու տանիքը։ Մերի Գոլոլյան, Արմեն Հովսեփյան, Մարզպետարանի ժամ։ Եվս 2 լուր 1 տեսաշարով։
2010 թվականին Լեջան համայնքում ստեղծվել է կատարտադրողների ասոցիացիա սպառողական կոլեկտիվ, որը համագործակցում էր ԱՄՆ-ի միջազգային զարգացման գործակալության Հայաստանի գրասենյակի հետ, որի աջակցությամբ էլ կոլեկտիվը ստանում էր նաև մատչելի տոկոսներով վարկեր։ Դրա արդյունքում Լեջանում կտրուկ ավելացավ անասնագլխականակը, ինչի շնորհիվ էլ բարելավեց գյուղացիների սոցիալական վիճակը։ Սակայն վատ տնտեսավարման թե շուկայական գների տատանումների պատճառով կոլեկտիվը չկարողացավ շարունակել աշխատանքը, որպես հետևանք գյուղում սկսեց պակասել անասնագլխականակը։ Անասնապահությամբ զբաղվող գյուղացիների համար հաջորդ հարվածը այս տարվա կաթի գնի կտրուկ նվազումն էր։ Այժմ գյուղի անասնագլխականակը կազմում է 1300 գլուխ խոշոր եղջերավոր անասուն, նախորդ տարվա համեմատությամբ անասնագլխականակը պակասել է 100-ով։ Ու եթե այսպես շարունակվի, բնականի կնվազի, որովհետև թանկ արտադրվում է անասնապահական մթերք և իրացման շուկա չունենք։ 2013 թվականի հունիսի 1-ին Ագարակ համայնքում շահագործման է հանձնվել մանկապարտեզի շենքը, որի հիմքերը կառուցվել էին դեռևս 80-ական թվականներին և մնացել անավարտ։ Պետական տարբեր ծրագրերի համադրությամբ միայն 2013 թվականին հնարավոր դարձավ նախկին հիմքի վրա նոր մանկապարտեզ կառուցել։ Այժմ Ագարակի մանկապարտեզ հաճախում է 28 երեխա։ Մանկապարտեզը վերջերս ապահովել է նոր գույքով, որը հատկացրել է Հայաստանի Հանրապետությունում Լեհաստանի դեսպանատունը։ Մանկապարտեզ հաճախում են 3-ից 6 տարեկան երեխաներ։ Դաստիարակի աշխատանքը դժվար է, քանի որ աշխատում է խառատարիքային խմբի երեխաների հետ, նշում է մանկապարտեզի տնօրենը։ Այս տարի մանկապարտեզը կավարտի 7 երեխա։ Տնօրենի խոսքով հաստատությունն ունի միայն ծրագրային գրականության կարիք։ Փորձում ենք հիմնական մենք մեր միջոցներով ձեռք բերենք գրականությունը, բայց երբեք չի խանգարում ավել գրականությունը։ Շարունակում ենք թողարկումը։ Ստեփանավանի տարածաշրջանի Կողես համայնքում գյուղատնտեսական նշանակության հողերը գրեթե 100%-ով մշակվում են։ Այստեղ հողերը հիմնականում մշակում են անհատ ֆերմերները, իսկ գյուղացիներն, ովքեր իրենց հողը հանձնել են կոլեկտիվին, ժամանակին ստանում են իրենց մասնաբաժին բերքը։ Ֆերմերներն այստեղ գյուղացիների փոխարեն վճարում են նաև հողի հարկը, արդյունքում համայնքն ապահովում է 100% սեփական եկամուտների հավաքագրում։ Կողեսի բնակիչների մեծ մասը հողերը հանձնել է գյուղում գործող կոլեկտիվ տնտեսությանը։ Այդպիսի տնտեսություն ունի նաև Սարգիս Մկրտչյանը, ով զբաղվում է կարտոֆիլի ու հացահատիկի մշակությամբ։ Այս գյուղատնտեսական տարում ֆերմերի ակնկալիքները մեծ են, առատ բերքի սպասելիքներ ունի։ Լավ ակնկալիքներ ունենք, շատ բարձր բերքի ակնկալիքներ ունենք։ Հիմա եթե Աստված սենց շարունակի, հանկարծ կարկուտ չգա, շատ լավ բերք կստանանք։ Նախորդ տարվա բերքից ևս Կողեսում դժգոհ չեն, 1 հեկտարից միջինը 6 տոննա ցորեն է ստացվել և 25-ից 30 տոննա կարտոֆիլ։ Բերքի իրացման հետ կապված խնդիրներ էլ չեն եղել, ֆերմերի համար գոհացնող է եղել նաև վաճառքի գինը։ Գինը կարտոֆիլի պակաս կար հանրապետությունում ոսոր կամ դուրս էին ներկրում, գինը լավ էր անցած տարի, մինչև 200 դրամով էլ կարողացանք վաճառել, որը որ չի եղել այսքան տարիներ։ Կողեսում ընդհանուր առմամբ 160 հեկտար աշնանացան ցորեն է ցանվել, 80 հեկտար կարտոֆիլ։ Նախորդ տարի կարկտահարություն չի եղել։ Հակակարգտային կայանները արդեն 2 տարի է տեղադրված են, իհարկե արդյունքը պարզ երևում է։ Բավականին կարկուտի վնասներն են քչացել գյուղում, ինչը բավականին կարևոր բան է։ Կողեսն այն համայնքներից է, որտեղ չկան անմշակ հողեր։ Գյուղը տարածաշրջանում եզակի է նաև նրանով, որ չունի գյուղատնտեսական տեխնիկայի կարիք։ Դեռ ավելին, գյուղի մեխանիզատորները գումար վաստակում են նաև հարևան համայնքներում վարուցանի աշխատանքների ժամանակ։ Տեխնիկայի պրոբլեմ չկա։ Այն վաղ, որ կոլխոզեր, ասենք մի 10 տրակտորներ, մի մարդ կա 10 տրակտոր, պրոբլեմ չունենք։ Գողքի գյուղերում թամաք չեն արել, դրանում էլ ոչ թոյն ունեն, ոչ կարտոշկա ունեն, մենք էլ անմենք ունենք։ Կողեսում հացահատիկի բերքահավաքը սկսվում է օգոստոսի 1-ից, իսկ կարտոֆիլինը սեպտեմբերից, մինչ այդ գյուղացիները զբաղված են բույսերի պարարտացմամբ, հողի փխրեցմամբ ու նաև մոլախոտերի դեմ պայքարով։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Մարզպետարանի ժամ։ Աբելյանի անվան Վանաձորի պետական դրամատիկական թատրոնում նոր պրեմիերա էր։ Ալեքսանդր Շիրվանզադեի արտիստը Նունե Խեչումյանի բեմադրությամբ սպասված ու երիտասարդների կրթության համար կարևոր միջոց կդառնա, հավաստել են առաջնախաղի մասնակիցները։ Ջուզեպե Վերդի, Ռիգոլետո։
Վանաձորի Հովանես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնում կրկին առաջնախաղ է։ Շիրվանզադեի արտիստը երիտասարդ տաղանդավոր ռեժիսոր Նունե Խեչումյանի բեմադրությամբ։ Ինչու արտիստը։ Պատանեկան տարիների երազանք էր, ասում է նա։ Այն արվեստի իդեալականացման երիտասարդական հոգու տրիչքի պատմություն է, բայց ընտրություն կատարելու ոչ միակ պատճառը։ Ես պատկերացնում եմ, որ սա պիտի լինի երաժշտական, որ այսօրվա պատանիները պետք է նաև հասկանան և լսեն օպերա, որը իմ ամենակարևոր նախահիմքերից մեկն է եղել, քանի որ մեր քաղաքում ցավոք սրտի մեր պատանիները և երիտասարդները կարծես թե մեկուսացված են արվեստի այդ տեսակի հետ։ Արցակից դրամատիկական գործ ստեղծելու բարդ խնդիրն իրականացրել է թատրոնի գեղարվեստական ղեկավար Վահե Շավերդյանը։ Գրական գործի բեմականացման և բեմադրության հեղինակների ասելիքը, սակայն, միահյուս ու ամբողջական է։ Պահել եմ իհարկե ամենակարևոր գաղափարը, այն, որ պատանին իր կյանքում լինում է ծայրահեղ, սիրո մեջ, նվիրվածության մեջ, արվեստի հանդեպ իր ունեցած վերաբերմունքի մեջ։ Յուրաքանչյուր հանդիսական, բայց հատկապես դեռահասներն ու երիտասարդները կգտնեն իրենց համար մի հոգեհարազատ բան՝ վստահ են ներկայացման մեջ զբաղված երիտասարդ դերասանները։ Արդի թատրոնում պետք են հայ դասականների գործերը, որպեսզի անպայման լինեն ծանոթանան, քանի որ այսօր այդ ինտերնետը, համացանցը, այդ ամենը շատ է խանգարում ծանոթանալ հայ դասականներին։ Կարծում եմ բոլորը կամ շատերը սիրում են հատկապես Շիրվանզադեի այս գործը, արտիստը, և ունի իր ասելիքը այսօր։ Հատկապես կարևոր է այսօր ունենալ գնահատման կուլտուրը, ինչպես ունի մեր արտիստը ներկայացման մեջ։ Ինձ համար շատ կարևոր է այս դերը, որովհետև ես իմ խաղը նվիրում եմ հենց իմ մորը, որովհետև զուգահեռներով իմ մայրն էլ է ինձ մենակ մեծացրել ու կերպարով ես էլ իմ տղային մենակ եմ մեծացնում։ Ներկայացումն ավարտվում է, դալիճում ջերմ ծափեր են, ինչը թերևս վկա է այն բանի, որ Շիրվանզադեի արտիստով աբելյանցիները կարողացան հանդիսատեսին հասցնել իրենց գաղափարական ու ստեղծագործական ազդակները։ Բեմադրությունը հին խոսքի թարմացված տեսակն է, շատ գեղեցիկ պիեսը, արտիստը բոլորիս կողմից սիրված դեռևս դպրոցական տարիներից, և հետաքրքիր բեմադրություն է, հաճույքով եմ նայում, հանդիսատեսը զգում է այն, ինչ որ կատարում է բեմում, շատ բավականին ճոխանդերցանք է, երիտասարդ դերասաններ են ընդգրկված։ Առաջիկա օրերի համար ներկայացման տոմսերը վաճառված են։ Հրաչյա Պապինյանը, Լիդիա Օրչյան, Մարս Պետրանի ժամ։ Սա մեր վերջին տեղեկատվությունն էր, հետևեք նաև հաղորդման կրկնությանը, նաև համացանցում Լոռու Մարս Պետրանի կայքում։ Ցտեսություն և բարեհաջող նոր շաբաթվա մեկնարկ։Կարողանալով գրանցել հարկերի հավաքագրման բարձր տոկոս, համայնքապետարանները ի վիճակի չեն լիարժեքորեն կատարել իրենց պաշտականությունները։ Արդյունքում չվճարելով հարկերը, հարկատուները կորցնում են ավելի շատ։ Պատկերը կլինի հակառակը, եթե վճարեք գույքահարկը և հողի հարկը։ Վճարելով հարկերը, դուք տալիս եք ձեր երեխաներին հետաքրքիր և գունեղ մանկություն ունենալու հնարավորություն։